հարազատներն եւ մեր հրաշք աբակա սերոնդին լացածներն այդ արցունքները իրանք քթերից են քանելու, չեմ կասկածում։ Այսինքն ինչ որ իրանք այսօր ուզում են ցույց տան, որ իրանք ուժեղ տղերք են, այսպես կոչված ճակերտյան, եւ մեր հերոս տղերքին ձերքները ոլորած վերում մտցնում են ամեն մեկին 5-6 դիմակավոր չես ճոգում տակը ադրբեջանցի հետ հայա, այդ չեն մարսելու, չկասկածեք։ Երեկվա Վանաձորի դեպքից ես մի շատ կարևոր դրվակ պիտի պատմեմ, թող ոստիկաններն էլ լսեն, թող բոլորն էլ լսեն։ Եթե մեզ բոլորիս անգամ ձերբակալեք, նույնիսկ գլխատեք, դուք այս երկիրը չեք վայելու, սա ձեր երկիրը չի։ Այո։ Հետ հիշեք նրեք։ Այո։ Այն ինչ որ հիմա ձեր մեջքի հետևը կատարվեց, դուք պետք է ամաչեք նրանից։ Այո։ Այնտեղ Ժիրայ Սևիրյանի նման տղերք են, որ Արցախի հողը բերեցին։ Գիտեք ում համար, որ ձեր երեխեքը ապրեն այսօր անկախ Հայաստանում։ Ինչո՞վ եք հավարտանում։ Մի հատ մասոնական ծաղի եք դրել ձեր դոշի վրա։ Գնացեք Մարիոտ Քիմ Կարդաշյանի հետ։ Գնացեք, դուք ուրիշ բան չեք կարողանեք։ Դուք ձեր ժողովրդին։ Այո։ Ազգային հերոսներ բռնողները դավաճաններ են։ Ազգի դավաճաններ, թուրքերից մեթար։ Ուրեմն երեք մենք 1 ժամ ուշացումով հասանք Վանաձոր։ Ասեմ, որ այնտեղ կանգնած էին 1 ժամ սպասելով Վանաձորի 50 հոգի մոտավորապես, անկոտրուն մարդիկ, եւ գիտեք իրաց առաջի մեջբերումը ինչ էր, որտեղ է հալալա ձեզ, որ եկաք, որով մենք սպասում էինք, որ ժիրայրեց, որ բռնեցին, էլ դուք չեք կա, եւ մենք իրաց ասեցինք, քանի որ հիմա ասում ենք ըստեղ, եւ ասում ենք ձեզ սիրելի ոստիկաններ, այո, որով դուք կմնաք մեր համար սիրելի ոստիկաններ, որով դուք մեր ծառաներն եք, մեր փողով եք դուք ապրում։ Մենք ասեցինք, որ այո, ժիրայրեց բռնեցին, բայց մենք գալու ենք, մեզ էլ կբռնեն, ուրիշն է գալու։ Եվ պատահական չի, որ այսօր մեր թիվը ձեզ թող չխապի ժողովուրդ։ Հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության, ով ապրում է այստեղ, լինի բժիշկ, լինի գիտնական, այսօր որտներից դուրս չեն գալիս վախեցած իրանց հացի համար, գալու է այդ ժամանակը, որ իրոք դուք չեք մարսելու այդ ամեն ինչը։ Չեք կարող, սա Հյուսային Կորեա չի կարող դառնա ձեր համար։ Բռնեք հենց հիմա բոլորիս, մտցրեք ձեր դիմակավոր սև էձերով, որ պետք է գնա սահման պահեն, էլի ոչ թե հերոս ձեր պագալեն։ Ինչ պիտի շահեք, ոչ մի բան։ Եթե նույնիսկ ապրիլի 24-ը ձեր ասած մենք բոլորս լինենք ջաղի հետևում, ապա ապրիլի 25-ը ձեր համար լուսավոր օր չի լինի, եւ 100-ամյակ ցեղասպանությունը հայ ժողովրդի գլխին պիտի վերականգնվի որպես արդարության նոր տարի։ Դուք չեք մարսելու ոչ մի բան, չհիշեք։ Thank you.